Որոշումը տեխնիկական է, քանի որ կառավարության որոշմամբ ԱԳՆ հաստիկացուցակում ավելացվել է եւս մեկ փոխնախարարի հաստիկ, հետեւաբար առաջարկվում է մի այլ կառավարության որոշմամբ, որտեղ սահմանվում են կապի միջոցների նորմաները, ավելացնել մեկ բջիջային հեռախոս։ Հարցեր առարկություն։ Պարոն Հարությունյան, ո՞նց անենք այս հարցերը, մեր օրակարգից անենք։ Ժամկետը երբ է լրանում, որ մենք խնդրել էինք նախարարությունները, գերատեսչությունները առաջարկություններ տան որոշակի որոշումների ապակենտրոնացում անենք։ Եթե չեմ սխալվում, հոկտեմբերի 18-ին է լրանում այդ ժամկետը, բայց պարոն վարչապետ, այնտեղ կան բաներ, որոնք պահանջել են օրենսդրական մեծ փոփոխություններ, դրա համար կառաջարկեի քննարկել նույն մոդելը, ինչ կոմիտեներում ենք մենք անցկացնում, որ տեխնիկական բնույթի հարցերը առանց քննարկման դրվեն նիստի, եթե որևէ մեկը առարկի, նոր քննարկվեն։ Եթե այդ համաձայնությունը լինի, ապա մենք պետք է նախապատրաստենք նախագահի հրամանագրի գոնե փոփոխություն, որտեղ կնախատեսենք նման հնարավորությունը։ Դե եկեք երկու ուղղությամբ գնանք, մեկը դա, երկրորդը ընդհանրապես այս հարցը կոմիտեի չբերենք։ Շատ լավ։ Հարցեր առարկություն։